Geschichte gehabt haben wie ihn. Warum hat er mir hier eine Schattusche rein? Schattusche war es gegen jetzt nicht nur das Meer, wo hat er mir gut schön gemacht. Բայց հիմա նայում ես լուրերը, որ լսում ես, մենք անընդհատ հաղթում ենք մեր զինվորները, լավ գործեր են անում, այդ ժամանակ ինչ ես մտածում, դու ինչ ես ուզում անես? Ես էլ կուզենայի գրվել։ Կթողնե՞ ծնողները, ասել ես։ Չէ։ Չես ասել։ Բայց որ գնաս կլիվ ինչ կանես։ Ինչ ես պատկերացնում, որ ասում ես կուզենայի գրվել, հիմա որ գնաս ինչ կանես դու։ Զենքը վերցնեի ու կանգնեի սահմանը։